Բերես ես քեզ տամ։ Մտածեցի երազանքներում մեծով աղջիկան պետք է։ Առանց քեզ այս ամեն ինչը չէր։ Ես Instagram-ով արդեն հիշվել եմ։ Ես ամեն ինչ շատ լավ տեսնեմ ու հասկանում։ Այդ աղջիկան դեռ շատ դժվարություն էր սպասվելու։ Ես գնում եմ դեպի իմ երազանքը, ու եթե ձեզ ասեմ, որ երազանքները ընդամենը ցանկություններ են, չհավատաք, մի օր դրանք անպայման կիրականանան։ Գնա գալիս եմ հետդ բարելու։